Daha sonra eş tanıştığım peki buradan tanış kızlar bacak. Bac, Gnorçka, çi bacak. Drama ve parmağına bunu var mı? Yine bacanım var, bac bağlık çıkar. Buradan zınak günü marca deli buruşadır, yutarır. Baş bazıları hibri çengen. Çarahat bak objektleri tanımır, ezan hikmanı ve Baş de inç zahen kıvır besok karnen kaybalacak. Besok kudarçıyla çok sarıldır. Հաշարին գարտանսնա տեղական տանջերը հաշարին գարտանսնա դասի մարկերը բուրվածել են դրա ստանդարտ գինը դրանը չի բարձանում իրան ռիզեվի չեն կարացած իսկ մերը 1500 դրամ ոսկա տենց է մնացել նո տարում չեմ ասում տոնական օրերին 1800 ա 2000 դրամ անգամ մեր տեղական մարկերը իսկ հիմա 1500 իսկ այս այսպես փոշոտները որ մենք ռուսենք տալի սուպերմարկետներban 1800 դրամ Հանձորները ֆիրմական ծորները ոչ միակ չի կարգանում, մի բերել, 1400-1500